Ուշացնելը merջել չէ։ Մայիսի 1։ Բնության օրենքներից սովորեք այն դասը, ուր իմացվում է, որ աստոն երգործության ու հսկումի տակ է ողջ բնությունը։ Բնությունը հավիտենական մտածումի արտահայտությունն է ժամանակի մեջ։ Սիրեք տեսաների աշխարհը, ընկալեք հավիտենական մտածումը։ Եվ երբ կարողանաք կարդալ մտածումները երկնավոր հոր, այդ ժամ դու իսկապես կճանաչեք նրան։ Ամեն ինչի մեջ տեսեք իմ ներկայությունը ընդունեք ու սիրեք այն բոլոր ձևերը որոնցով ես varvում եմ ձեզ այդ միշտ իմացեք որ ամեն ինչ կարքին է իսկ աշացնելը այլ բան չէ քան ձեր երկնավոր հոր սիրազեղ զսպումը որովհետև այդ ոչ մերժում է ոչ էլ չկամություն այլ աստվածային վերաբերմունքը մի հոր որ հազիվ է դիմանում աշացնելուն աշացում պետք է լինի երբեմն ձեր կյանքը այնքան սերտորեն է կապված ուրիշների հետ Կան դիպարագաներ, այնքան սերտ առնչություններ ունեն, որ եթե ձեր ցանկությունները անմիջապես կատարվեն, շատ դեպքում այդ կարող է պատճառ լինել, որ այլոց ոչ պակաս թխանձային աղօթքերը անպատասխան մնան։ Բայց մի՛ պահ մտածեք այն սիրալի րոհոկատար խորհրդածության մասին, որ աշխատում է ներդաշնակել ու համաձայնեցնել ձեր բոլոր ցանկությունները, ձգտումներն ու աղօթքերը։ Ուրեմն ուսացնելը merjel չէ ոչ էլ անուշադրության մատնելը նշանակում այլ այն առիթ է աստծո համար լուծելու ձեր խնդիրները եւ կատարելու ձեր ցանկները ձեզ համար հնարավոր ամենալավ երពով իմ զավակներ վստահեք ինձ հիշեք որ ձեր արարիչն է նաեւ ձեր ծառան է արագ հասկանալու արագ կատարելու եւ հավատարիմ իրագործելու մեջ այո ամեն ինչ կարքին է?